Ինչքան հաճախ դառլացող արտասվել է լուր քո հոգին, ինչքան թույլ ես եղել կյանքում և ոչ ոք չի եղել կողքիդ, թվացել է, որ աշխարհում չունես ոչ մի փրկության դուռ, և այդ ցավից անվերջ հոգիդ արտասվել է տխուր ու լուռ, ինչքան հաճախ երբ դու մենակ և մոլոր ես եղել կյանքում, անվերջ հոգիդ լուռ մաշել ես ու քեզ ընկեր փնտրել կյանքում, որքան անգամ հույս ես ստացել ու մտածել, որ քեզ մեկը կհասկանա, և ումից հույս ես ունեցել, հեռացել է մոռացել նա, նեղության մեջ մաքարելով փորձ ես արել վեր բարձրանալ, բայց ինքնուրույն երբ փորձել ես, սկսել ես դժվարանալ, երբ վշտերից արտասվելով այլևս ելք դու չես գտել, և անհույս այդ քո վիճակից հոգիդ վերջին հույսն է կորցրել, մտածել ես, որ չունես ելք, և հույս չկա վերադարձի, հոգիդ տրտմած վայր է ընկել, և կարծել ես ժամն է հասել, կոտրած հոգուդ մահանալու, հենց այդ պահին, երբ հուսահատ, վերջին շունչդ ես փորձել անել, հենց այդ պահին ճանապարհիդ Հիսուսն է քեզ ամուր գրկել, իր արյունով լվացրել է դառնությունը կոտրած կյանքիդ, իր սուրբ խոսքով քեզ կազդուրել, խոստացել է լինել կողքիդ, գուրգուրել է ու համբուրել, քեզ ներել է ու համբերել, և մոլորված կյանքիդ համար ճանապարհը տերն է եղել, քեզ գրկել է, մեղմիկ շոյել քո դառնացած մեռած հոգիդ, և իր շնչով շունչը փչել քո մահացած սառած դեմքիդ, ջերմությամբ է լցրել կյանքդ, ցուրտ ու քարոտ ճանապարհիդ, ջերմացրել ու խոստացել է ուղեկից լինել ողջ կյանքիդ, որ էլ կյանքում չսայթաքես, որ երբեք մենակ չզգաս քեզ, չդառնաս թշնամու երախ, այլ կյանք գտած ցնծաս ուրախ, հավերժ փառք տաս ուրախ երգես, որ բարձյալը հայր դարձավ քեզ։